Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիրյան բժշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժանմունքի բժիշկ ռադիոլոգ Ռիպսիմե Հյուսնուցին։ Բարև ձեզ, բժշկուհի։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Փոխադարձ, շատ հաճելի այստեղ գտնվել։ Բժշկուհի, ձեր պացիենտները ասում են, որ դուք յուրաքանչյուրին յուրովի մոտեցում եք ցույց տալիս, ինչը եւ առաջին հերթին հենց օգնում է հիվանդին, հա, առաջին այսպես ակնեն են դրական ստանում ձեզանից, բայց մինչ մասնագիտական հարցերին առադառնալը կուզենայի նախ ձեր դիտարկումը ռադիոլոգիան ամբողջ աշխարհում օր-օրի զարգանում է եւ ինքը կարծես բժշկության մի առանձին ոլորտ է, ինչու հենց ռադիոլոգիան։ Տեսեք, երբ որ մենք ավագ կուրսերում արդեն ծանոթանում ենք մասնագիտություններին, առանձնահատուկ համակրանք էի տածում ռադիոլոգիայի նկատմամբ եւ երկար մտորումներից հետո որոշեցի, որ ընտրել այդ մասնագիտությունը ինձ որպես կյանքի ուղեկից մասնագիտություն։ Իհարկե ավելի համոզված եմ, որ զբաղվելու եմ նեղ ճյուղը, դա ուրեմն ուլտրաձայնային հետազոտությունով, բայց երբ որ առաջի անգամ այդպես արդեն սովորում էի արդինատուրայում եւ տեսա համակարգչային տոմոգրաֆիայում աշխատող բժիշկների աշխատանքը, այդ էքստրիմը, պատասխանատվությունը, միանշանակ որոշեցի, որ այո, ես զբաղվելու եմ հենց համակարգչային տոմոգրաֆիայով, եւ կարելի ասել դա սերեր առաջի հայացքից, եւ այդպես ընտրեցի, եւ մինչեւ հիմա իհարկե չեմ փոշմանում, ես շատ սիրում եմ մասնագիտությունը։ Բժշկուհի, խոսենք նաեւ ռադիոլոգիայի մասին, հա, մի փոքր մեր հետևորդներին բացեք փակագծեր, որպես մասնագետ ինչ ասել է ռադիոլոգիա, ինչով է զբաղվում բաժանմունքը, ինչ ծառայություններ է մատուցում, ովքեր կարող են դիմել ձեզ։ Տեսեք, ռադիոլոգիան այսօր աշխարհում բավականին լուրջ տեղ է գրավում բժշկության մեջ, ունի մի քանի տարբեր ճյուղեր, այսինքն կա ռադիոլոգիայի մի ճյուղ, որը ախտորոշմամբ է զբաղվում, մեկ այլ ճյուղ, որը բուժմամբ է զբաղվում, մեր ճյուղը դա ախտորոշումն է։ Իզմիրյան բժշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժանմունքը երկար տարիների կյանքու պատմություն ունի, բայց 2015 թվականին մեր հիվանդանոցը համալրվեց երկու գերհզոր սարքերով, դրանք համակարգչային տոմոգրաֆներ եւ մագնիտ-ռեզոնանսային տոմոգրաֆ, և ավելի լայն ծառայություններ սկսեց մատուցել, ովքեր են մեր պացիենտները։ Քանի որ համակարգչային տոմոգրաֆիան իրենց ներկայացնում է մի փոքր վնասակար մեթոդ, այսինքն իր գործունեության հիմքում դա ռենտգեն ճառագայթն է, որի չարաշահումը վնասակար է օրգանիզմի համար, այդ իսկ պատճառով ցանկալի է, որպեսզի մեր մոտ գան պացիենտներ ուղղորդված բժշկի կողմից, կոնկրետ որ հատվածն է իրենց հետաքրքրում եւ ինչպիսի հետազոտություն պետք է անեն։ Տեսեք, մենք կատարում ենք երկու տեսակի հետազոտություն, դա այսպես ասած նաթիվ հետազոտությունն է, որը ժամանակ պացիենտը ուղակի պարկում է սարքի մեջ եւ մի քանի վարկյանի ընթացքում մեզ հետաքրքրված զոնան սկանավորվում է, եւ հաջորդը դա ներերակային կոնտրաստավորմամբ հետազոտությունն է, որը ունի իր ցուցումներն ու հակացուցումները։ Այսինքն, երբ որ պացիենտը արդեն գալիս է մեր մոտ հստակ ցուցված, որ այս պացիենտին անհրաժեշտ է ենթադրենք որովայնի խորոչի համակարգչային տոմոգրաֆիա ներերակային կոնտրաստավորումով, դա մեր աշխատանքը բավականին հեշտացնում է։ Իհարկե, վերջի դեպքերի հետ կապված կոവിഡ്-ից հետո պացիենտներն են, որ գալիս են, ասում են, գիտեք, մենք որոշել ենք գանք հետազոտվենք։ Այսինքն, իրանք արտնացել են, որոշել են գան հետազոտվեն, այսպես ասեմ, 10 դեպքից 8-ին հնարավոր է հետ համոզել, այսինքն ասում եք, միգուցե դες անհրաժեշտ է այլ հետազոտություն, գնացեք նեղ մասնագետի մոտ, որը արդեն ցուցում կտա դες դուք ինչ հետազոտության կարիք ունեք, վերջիվերջո ճառագայթում կա ճառագայթը հիմքում ընդգրկատեի, բայց էլ եմ կրկնում, կովիդից հետո երբ որ տանը մեկը հիվանդ է թոքաբորբով, իրենք գալիս են եւ այսպես դա մեր իրավունքն է, ուզում ենք հետազոտվել, այդ ժամանակ մենք արդեն անզոր ենք, նամանավանդ երբ որ տեստը դրական է գալիս պացիենտի մոտ, մտավախությունը շատ մեծ է թոքաբորբերի հետ կապված։ Սակայն ուզում եմ նաև այստեղ նշել, որ պարտադիր չէ լինել կովիդ, եւ երբ որ մենք տեսնում ենք թոքաբորբ կատեյով, այսինքն հնարավոր է, որ պացիենտի մոտ կա թոքաբորբ երկկողմանի, բայց պայմանավորված այլ վիրուսով եւ ոչ թե կովիդով, դրա համար միանշանակ հստակեցնել, որ դա կովիդ վարակ է թե ոչ, արդեն արվում է թեստի միջոցով։ Իդեպ մի փաստ եմ ուզում նշել, որ քանի որ բոլորս գիտենք, որ ուրցքան հիվանդությունները դինամիկ հսկողության կարիք ունեն, որը որ
շատ կարևոր դեր է կատարում, քանի որ ըստ ՀԹ-ի պատասխանի արդեն որոշվում է ենթադրենք վիրաբուժության ծավալը, դրանից հետո բուժման տակտիկան, բուժման տևողությունը եւ իրենք բավականին հաճախ գալիս են հետազոտման։ Ունենք հիվանդներ, երբ որ պետ պատվերով լինում է մեր մոտ ավելի ուշ է ստացվում, քան ենթադրենք այլ հիվանդանոցներում, իրենք ցենց գալիս են, ասում են, գիտեք, մենք սպասել ենք մի քիչ երկար, բայց որ գանք ձեր մոտ հետազոտվենք, իհարկե դա այսպես փոքր հպարտ անալու առիթ է տալիս մեզ եւ մոտիվացնում է աշխատելու եւ այդ պացիենտները միտակ ավելի ասենց հարազատ են դառնում, երբ որ ամեն անգամ գալիս են, իրեն գիտեն արդեն ուր են գալիս, ինչի համար են գալիս եւ պատահական չէ, որ ես զրույցի սկզբում նշեցի, որ ձեր պացիենտների հետ առիթ ունեցել եմ շփվելու եւ նշում են հենց ձեր առանձնահատուկ ոչ թե բժիշկ, այլ մարդ տեսակը, առաջին հերթին որպես մարդ եք մոտենում պացիենտին, հետո նոր արդեն որպես մասնագետ։ Բժշկուհի, ես գիտեմ, որ կորոնավիրուսի ընթացքում, այդ համաճարակի պիկի ընթացքում, ինչպես բոլոր բժշկական կենտրոնները, այնպես էլ Իզմիլյան բժշկական կենտրոնը աշխատում է շատ այսպես էքսկլյուզիվ պայմաններում, այդ ժամանակահատվածում, երբ պարբերաբար հիվանդների ներհոսքեր, հա, կհիշեք որևէ մի դեպք, որը որ այդ այսպես խուճապային իրավիճակում մի տեսակ ժպիտ ու դրական ազդակներ էր հաղորդում։ Ճիշտ ասած, մի հատ պացիենտ եմ ունեցել, հիմա կոնկրետ չեմ կարող ասել, քանի տարեկան պապիկ էր, իրանք սփյուռքը հայեր էին եւ ամբողջ ընտանիքով գալիս են հետազոտման։ Նույնիսկ եղել է դեպք, որ խնդրել են, որ շաբաթ օրը խնդրում ենք եւ այլն։ Պապիկի Երևանի բժշկական կենտրոնում էին բուժում եւ վերջի նախավերջի անգամ, երբ որ իրանք եկան, ասցի ոնց է պապիկը, ասցի ճիշտ ասած ասել են, տարեք տուն անհույս է վիճակը, ու անցնում է որոշ ժամանակ, իրանք նորից գալիս են կատեի եւ ասում եմ պապիկը ոնց է, ասում եմ պապիկը առողջացել է, ու այդ իմ համար շատ պոզիտիվ վիճակ էր, որովհետեւ այն որ իրանք էլ անհույս էին, հիվանդանոցն էլ հրաժարվել էր, արդեն ասում էր անիմաստ է իրան չարչարել, տարեք տուն սպասեք իրա վաղճանին, կոպիտ ասած, բայց փառք Աստծո ինքը բուժվեց ու միշտ այդ ժպիտով հիշում ենք այդ պապիկին։ Առադառնանք նաև 44-օրյա պատերազմին, որպես բժիշկ, որպես մասնագետ, նաև արմատներով արցախցի, հա, ինչպես էիք կարողանում այդ հույզերը, էմոցիաները մի կողմ թողնել եւ որպես մասնագետ կարողանալ սթափ գնահատել ցանկացած պացիենտի խնդիրը եւ տալ լուծում հնարավորինս այսպես դրական ազդակներ հաղորդելով։ Իմ համար շատ ցավոտ թեմա է, ճիշտ ասած, այդ պատերազմը, որովհետև կատաստրոֆիկ վիճակ էր հիվանդանոցում տիրում, իհարկե մեր հիվանդանոցը եւ վստահաբար բոլոր հիվանդանոցները շատ կազմակերպված աշխատել են պատերազմի ժամանակ, եւ այդ առաջնագիծը եւ ընտանեկան հարցերը եւ այդ զինվորների հոսքը, գոլեգաների նկատմամբ մտահոգությունը, իրենք ինչպես են, այսինքն մեր հիվանդանոցի բավականին բժիշկներ գնացել էին առաջնագիծ, այդ ամեն ինչը դա կարծում եմ դժոխք է, որը ես այդ հայացքը գցելով հիմա մտածում եմ, մենք ոնց անցանք դրա միջով։ Իհարկե շատ պատասխանատու էր, շատ ահավոր օրեր ենք ունեցել, բայց շատ համախմբված աշխատել ենք, մեկս մյուսին օգնելով, մեկս մյուսին հույս տալով, չնայած բոլորիս ընտանիքներում էլ մարդիկ կային, որ առաջնագծում էին, բայց սթափությունը երբեք չեն կորցրել։ Ու ես հիշում եմ, երբ որ այդ զինվորները գալիս էին, մենք ասենց կաբինետից դուրս լացում էինք մի հատ, գնում ենք ասենց ժպիտով, բայց թաց աչքերով, ու երբ որ ասում ենք ասենց հուսալքված խոսում ենք, մի հատ զինվոր կար, ասեց մի հատ ձեզ հավաքեք, հա, ամեն ինչ լավ է լինելու, ու ես այն որ չգիտեմ, մի տեսակ ինձ շատ վատը զգացի, որ ես պետք է իրանց հույս տամ, բայց պաստորեն իրենց մեջ այդ վճռական հոգին, մարտական հոգին շատ բարձր էր։ Բժշկուհի, առադառնանք կրկին ռադիոլոգիային, հա, տեսեք, շատերի համար ասում են, դե ռադիոլոգիան ամենահեշտ բժշկության մեջ ամենահեշտ մասնագիտությունն է, համակարճով նայում են ու վերջ, ասում են տեսություն ու գնում են, հա, քնտրեի ռադիոլոգիայի նրբությունների մասին խոսել եւ ինչու՞ չէ նաեւ բարդությունների։
Տեսեք, ցանկացած դեպքում ախտորոշումը ճիշտ բուժման գլխավոր եւ առաջնահերթ օղակներից մեկն է, այսինքն երբ որ պացիենտի մոտ կա հստակ ախտորոշում, արդեն նույն վիրաբույժի վնասվածքաբանի կամ այլ մասնագետի գործը բավականին հեշտանում է, այսինքն երբ որ ենթադրենք մեր մոտ սուր որովայնով պացիենտ է գալիս եւ մենք պատճառը գտնում ենք կատեի միջոցով, ապա վիրաբույժին շատ հեշտ է, այսինքն ինքը գիտի իր ծավալի վիրաբուժական ծավալի չափը։ Միանշանակ ախտորոշումը շատ բարդ եւ պատասխանատու աշխատանք է։ Ես էլ չէի պատկերացնում, երբ որ ընտրում էի համակարգչային տոմոգրաֆիան, մի անգամ մենք մի վերապատրաստող բժիշկ ունենք, որը նոր էր եկել համակարգչային տոմոգրաֆիա սովորելու, երկրորդ օրը կավ ասեց, բայց շատ հեշտ է, ոնց որ համակարգչային տոմոգրաֆիան լարված չէ, ասեցի Երանի, դες գիտեք, մենք 7 կոնկրետ ես 7 տարի աշխատում եմ եւ 7 տարի ամեն սուր դեպքի հետ ես ահավոր լարվում եմ, երբ որ հետազոտում եմ եւ տվյալ պացիենտը գնում է վիրահատության, սրտի տրոփինով սպասում եմ, որ վիրաբույժը զանգի, ասի ինչ վիճակ է եւ արդյոք ինչքանով է ճիշտ մեր տված դիագնոզը։ Շատ պատասխանատու եմ։ Բժշկուհի խոսեցինք ցուցումների եւ հակացուցումների մասին։ Կան հիվանդություններ, զուգակցվող հիվանդություններ, որոնց դեպքում համակարգչային տոմոգրաֆիան, եթե չասենք հակացուցված է, ապա դժվար հետագայում դժվարություններ է առաջացնում բուն հիվանդությունը բուժելու միտված։ Տեսեք, եթե խոսում ենք նաթիվ հետազոտության մասին, որը որ ես նշել էի արդեն, դրա հակացությունները ավելի քիչ են, քան կոնտրաստային հետազոտության հակացությունները։ Երեխաներին ցանկալի չի անել, հղիներին, իսկ ներերակային կոնտրաստավորման հետազոտությունը արդեն ունի մի քիչ ավելի շատ հակացություններ, դրանք ալերգիաներն են յոդի նկատմամբ, երիկամային անբավարարությունը, վահանաձև կեղծի հիվանդությունները, կան մարդիկ, որոնք որ ալերգիա ունեն ծովամթերքներից, այդ հիվանդների նույնպես չի կարելի հետազոտել, այսինքն նախորոք հարցնում ենք շաքարային դիաբետով հիվանդները, որոնք որ խմում են դեղեր, որոնք պարունակում են նյութ, որը որ հակացուցված է մեր ներերակային յոդի լուծույթի ներարկման։ Այդպես հիմնական հակացությունները դրանք են։ Իհարկե ցանկացած պացիենտ, որը դիմում է բժշկի, նախորոք այդ ամենի մասին տեղեկանում է, հարցնում ենք, նոր արդեն ինքը գնում է հետազոտության։ Բժշկուհի, եթե օրինակ այ ձեր նշած պաթոլոգիաները ունի պացիենտը, բայց մասնագետը ցույցում է տվել, որպիսի պետք է անպայման համակարգչային տոմոգրաֆիա անցնի, այդ դեպքում որն է լինում լուծումը։ Տեսեք, օրինակ երիկամային անբավարարության ժամանակ, երբ որ մենք ունենք կրեատինինի բարձր քանակ, պետք է իջացնել համապատասխան սանդղակի եւ նոր, այսինքն նախապատրաստում, այո, նախապատրաստում, կամ օրինակ շաքարային դիաբետի ժամանակ, եթե տվյալ դեղը նա օգտագործել է, ուղղակի իրան զգուշացվում է, որ մեկ օր առաջ ընդունի դեղերը, հետազոտման օրը չընդունի եւ գա հետազոտման։ Իսկ սրտի հետ կապված խնդիրների դեպքում այդպիսի հակացություն բացարձակ չունենք սրտի հետ կապված։ Բժշկուհի, ըստ ձեզ, բժշկությունը մասնագիտություն է թե կոչում։ Տեսեք, սկզբից երևի մասնագիտություն է իմ կարծիքով, որովհետև շատ ունեմ ընկերներ, որոնք ճուզելով մտել են բժշկության մեջ, այսինքն ծնողները բժիշկներ են, տատիկ պապիկները բժիշկներ են եւ իրենք այսպես պետք է իրենց գործունեությունը շարունակեն, բայց աշխատելով իրենք հասկանում են տարիների ընթացքում իմաստություն են ձեռք բերում եւ հասկանում են, որ միանշանակ դա կոչում է, որովհետեւ բժշկի սրտացավությունը, համբերատարությունը, մարդասիրությունը դա կարծում եմ ի վերուս տված շնոր է, որը որ առանձնահատուկ է եւ յուրահատուկ է բժշկի համար։ Այսինքն, երբ որ պացիենտը դիմում է մեզ, նա արդեն ունի խնդիր, եւ այդ խնդիրը կարող է լինել ոչ միայն առողջական, այլ նաեւ հոգեբանական։ Բավականին շատ պացիենտներ ենք ունենում, որոնք գալիս են վախի զգացումով, այսինքն ծնողի մոտ, քրոջ մոտ եղել է որևէ հիվանդություն եւ այդ վախի զգացումով իրանք գալիս են, որպեսզի հետազոտվեն, այսինքն մենք մի փոքր էլ այսպես հոգեբան ենք այդ առումով, մեկ էլ երբ որ հետազոտությունը վերջանում է եւ պացիենտը այսպես վազելով մտնում է բժշկի սենյակ, երկու բառ ասեք, բժիշկ ջան, ինչ կա իմ մոտ, եւ կարծում եմ այդ սպասողական աչքերի փայլը գիտեն միայն բժիշկները։ Երբ որ պացիենտը նայում է քո դեմքին եւ ուզում է ստանալ
իրեն հարմար պատասխան։ Եվ ամփոփելով մեր զրույցը բժշկուհի, տեսեք տարածված կարծիքը, որ յուրաքանչյուր պատրաստված թիմի հիմքում առանցքում ընկած է լավ ղեկավարը։ Համաձայն եք այդ տեսակետի հետ։ Միանշանակ համաձայն եմ եւ շատ շնորհակալ եմ Արմին Գեյասի միջի, երբ որ ես ընդունվեցի, ինքը ընդունեց ինձ որպես բժիշկ, ես նորավարտ բժիշկ էի եւ մեծ պատասխանատվություն էր աշխատել նորավարտ բժիշկ եւ չունենալ որևէ կիքսեր, միշտ պատրաստակամ է բոլորի կողքին լինել։ Բացի դրանից ես օգտվելով արդից ուզում եմ շնորհակալություն հայտնել Իզմիրլյան բժշկական կենտրոնի բոլոր բժիշկներին առանձնահատուկ, որովհետեւ միշտ պատրաստակամ են ցանկացած խնդրի դեպքում, հարցի դեպքում կես վերան զանգում եմ, ասում եմ՝ մի հատ կարա գաք հասկանանք տեղ ինչա կատարվում, բան միշտ իրար կողքին են եւ բոլորիս համար մեր կենտրոնը կարծում եմ երկրորդ ընտանիք է, միշտ ջերմությունով այդպեսի բան չկա, ինձ թվում է որ առավոտյան դարձում վայ աշխատանքի ենք, ոչ սիրով գնում ենք, սիրով կարոտում ենք բոլորին, մեկ արցակուրտում արցակուրտից գալիս է, բավականին լավ թիմ ունենք, բավականին կայացած աշխատում են, կարծում եմ դե դրա այսպես արդյունքը տեսանելի է մեր պացիենտների գոհունակությունն ու սերն է, կարծում եմ։ Շնորհակալ եմ բժշկուհի հաճելի մասնագիտական զրույցի համար, եթե ունեք խոսք ուղված ձեր պացիենտներին, սիրով։ Ուզում եմ, որ բոլորդ առողջ լինեք, հետևեք ձեր առողջությանը, որտեվ մի քիչ երկար կխոսեմ, ունենում ենք հիվաններ, որոնք գալիս են առաջնային հետազոտության ծայրահեղ ծանր վիճակներում։ Երբ որ իրենց ասում ենք, որ ինչի եք հաստրել սրան, պատասխանում են կամ գումար չունենք, կամ ժամանակ չունենք։ Բարք Աստծո, այսօր առողջապահությունը մեզ թույլ է տալիս գոնե մինիմալ հետազոտություններ կատարել անվճար, այսինքն առաջնային օղակում։ Եղեք ավելի ուշադիր ձեր նկատմամբ, սիրեք ինքներդ ձեզ, որովհետև առողջությունը կարծում եմ 21-րդ դարում ամեն ինչի գրավականն է։ Շնորհակալ եմ բժշկուհին։ Thank you.